Hi, welcome back. Today we're going to have a look at Unit 4. So, look at this one. We have A. This one is A. Բառաներում կտեսնենք այսպես. A. Rain. So, it's raindrops. Rain. Անձրև. Number 1. Rain. Nail. Nail իրականում թե մեղն է, թե նաև մեր եղունգներն են. Եղունգ. Եվ նալ. Կարծում հայրեն նալ են ասում. Թե նալ, թե պայտ. Մամմա միա. Nail-ը ձիու ոտքի տակի են բաներ, այսպիսի կիսա կլոր. Is tail. Tail. Պոչ. Wait, սպասել. Wait, սպասիր. The next one. So here we cannot listen. Այստեղ չեն կարող լսել. Եկեք ուղղակի ասենք, թե իրենք ինչեր են. This one is a nail. This one is a tail. And she is waiting. Wait. Number 2, we have rain. Wait. Tail. Tail, rain, nail. Now we need to write the words correctly. Եկեք բառը փորձենք ճիշտ գրել. Ունենք ate. Ունենք l. Ինչպես հիշում եք, մեր a տարբերակը սա էր, որը կարդացվում էր այսպես. So, a l. Հետո ունենք rain. Եվ հաջորդը ունենք tail. Պոչ. Let's read the words. Rain, tail, wait, nail. Այս երկու տարբերակներն կարդացվում են a. So, bay. Այս հատվածը B-ն է. B երևի հայրեն ծովածոց. Կարծում եմ ծովածոց. A. Այս հատվածը. So it's a bay. B-A. D-A. Day. Day նշանակում է օր. Hello. So S-A. Say. Ասա. Say. Ասել. P-A. Pay. Վճարել. Pay. Then, so here we have a few words. So this one, it's Friday. Friday նշանակում է ուրբաթ. Friday, day, or. Then he's paying, pay. Pay. Then we have, this one. It's bay. And then we have say, asel, say. Now, Suma, thank you. She says, thank you. One more. So, we don't have to listen. Listen. But I can. Yes, կարողամ. Yes, կարողանում եմ. Say. Yes, կարողանում եմ ասել. My. What is your name? My name is A. So, my name. Yes, կարողանում եմ ասել իմ անունը. I can say my name. Yes, կարող եմ ասել իմ անունը. Number 2. It is hot. Տաք. Ինչ է այստեղ? Տաք օր է. So it is a hot day. It's a hot day. Number 3. I. Ինչ անում այստեղ վճարում է? So I pay the man on the bus. Yes, վճարում եմ մարդուն, որը ավտոբուսի մեջ է. Անգլերենում օգտագործում են on the bus, եթե նկատի ունեն, որ ինչ-որ մեկ ավտոբուսի մեջ նստած է, on, որովհետև կանոնը այսպես է բացատրվում, որ եթե ունենք տրանսպորտային միջոց, որի մեջ կարող ես նաև կանգնել, ապա կարող ենք ասել on, so on the bus. Օրինակ, եթե ունենանք փոքր մեքենա,
Այս տարբերակով ոնց է մեքենա նկարում։ Ջվատ լավ, ինչև է։ Ենթադրենք սա մեքենա է, որը որ շատ փոքր է, ուղղակի պիտի դուռը բացենք ու նստենք, չեն կարող կանգնել, ուրեմն պիտի ասենք in the car. In the car. Կամ in the taxi. Սովորաբար տաքսիները փոքր են լինում, շատ մեծ չեն լինում, ավտոբուսներ չեն լինում, դրա համար էլի ասում ենք in the taxi, get in the taxi, նստիր մեքենայի, նստիր տաքսի մեջ։ Օրինակ, եթե լիներ գնացք, գնացների մեջ սովորաբար կարողանում ենք կանգնել, պիտի ասենք on the train. There were many people on the train. Գնացքում շատ մարդիկ կային. So, on the train. Այսպիսով անցնենք առաջ. Number 4. I can see. I can see. Ես կարող եմ տեսնել, կարողանում եմ տեսնել. Wave in the այս հատվածը bay-ն էր, so in the bay. I can see a wave in the bay. Ես ալիք եմ տեսնում bay-ում. And let's read the sentence. I pay for a day at the bay. I pay for a day at the bay. Yes, վճարում եմ մեկ օրվա համար for a day. Նշանակում է նաև մեկ. So, մեկ օրվա համար bay-ում, at the bay. Սովորաբար սա էլ օգտագործում ենք, եթե խոսում ենք ինչ-որ տեղերի մասին. At the bay, at the restaurant, at the coffee shop, at the school. Can you say these words? Կարող ես ասել այս բառերը. Անի որ մեր words-ը հոգնակի է, հոգնակիսը ունենք, this այսի փոխարեն պիտի օգտագործենք իր հոգնակին. These words, այս բառերը. So, number 1, sail, mail, hey. Իրեն խնդրում եմ չկարդակ հայ, որովհետև հայ չէ, սա hey-ը չոր խոտն է, չոր խոտ, hey, okay. Number 4, May. So, May-ը մայիս ամիսն է, yes, May. Let's circle the ones that rhyme. So, this is day, this is hay, so, chorchot, hay, day. This one is male, and this one is nail, a. Good. The next one, sail, navargel, sail, navargel. So, the boat is sailing, he is sailing. Okay, this one is bay, this one is a tail, boch, and this one is May. Իրականում ամիսների անունները պիտի մեծատար գրենք անգլերենում. Հայերենում կարծում եմ մեծատար չեն գրում, բայց անգլերենում մեծատար էր. So, May and bay. May, bay. Sail, tail. So, they both rhyme. Եթե ձեզ ասեն գրիր say, բայց դուք այդ բառը չեք տեսնում ու չեք հիշում ոնց գրեք այս տարբերակով, թե գրեք այս տարբերակով, չգիտեք սա, թե սա, չգիտեք որն է ճիշտ, հիշեք այս կանոնը. Եթե նայենք այս բառերին, իրականում մի ընդհանրություն կգտնեք, կտեսնենք, որ բոլոր այս բառերը, որտեղ որ ունենք սա, իրեն գտնվում են բառի մեջտեղի հատվածում, բառի մեջ. Իսկ եթե նայենք այն բառերին, որոնք որ ունեն A and Y, իրենք կլինեն բառի վերջում. Ահա. Եթե ես ձեզ ասեմ գրեք say, a-ը եղավ բառի վերջում, ուրեմն կգրեմ a-y, այս տարբերակով. Եթե ես ձեզ ասեմ գրեք sail, sail, a-ը կլինի բառի մեջ տեղում, այսպիսով հիշեք, որ A-Y-ը գրվում է բառի վերջում, A-I-ը գրվում է բառի մեջ։ Հիմա, եթե այդ կանոնը հիշում եք ու հասկացել եք, եկեք փորձենք գրենք այս տարբերակը։ Սա B է։ Հիմա հասկանանք գրում ենք B, թե գրում ենք B։ B
A, bay, A-ից հետո եկող այլևս ոչ մի բան չունեմ, այսինքն ստացվում է, որ A մնում է վերջում, B, A, եթե մնում է վերջում, ուրեմն ճիշտ պատասխանը կլինի A-Y, bay, սա նայելը, N, L, պիտի հասկանանք գրում ենք այս տարբերակը, թե այս տարբերակը, հիշում ենք, որ սա գրում ենք բառի վերջում և սա գրում ենք բառի մեջ, N, A, L, nail, A-ը կլինի բառի մեջ, դրա համար կգրենք այս տարբերակը, A-I, հաջորդը, mail, M-A-L, A-ի վերջում չի, որովհետև A-ից հետո ունենք նաև L, M-A-L, mail, mail, քանի որ L-ն ունենք, ապա կգրենք A, որտև սա մեջ տեղում է, սա պիտի վերջում գրվեր, number 4, այստեղ ունենք pay, վճարել, P-A, P-ից հետո, երբ որ ասում ենք pay, A-ից հետո ուրիշ ոչ մի հնչյուն չունենք, ոչ մի բան չի լսվում A-ից հետո, P-A, pay, եթե չի լսվում, նշանակում է A-ը վերջում է, բառի վերջում է մնացել, ատիս պատճառով մեր այս տարբերակը կգրենք A-Y, այս տարբերակը գրում ենք բառի վերջում, number 5, wait, W-A-T, քանի որ A-ից հետո ունենք T, այսինքն ինքը բառի մեջ է, ուրեմն կունենանք այս տարբերակը։ Եվ վերջինը, number 6, ունենք may, իրականում այստեղ ունենք գրված, բայց տեսեք ունենք M-A, A-ը մնաց վերջում, A-ից հետո է եկող, ուրիշ որևէ հնչյուն չունենք, դրա համար կլինի այս տարբերակը, M-A։ So, listen and write, բայց ուղղակի դուք կարող եք գրել։ So, this one is a tape, tape, կամ cake, այստեղ ունենք mail, ունենք tail, և այստեղ ունենք may, ունենք hay. Then we have the story. It says S-A-L, sail. Ինչպես տեսնում եք, մեր A-ը մեջ տեղում է, դրա համար գրել են այս տարբերակով և ոչ թե այս. No. So, S-A-L, sail on the B-A, bay. Ինչպես տեսակ, այստեղ էլ մեր A-ը վերջում է, դրա համար գրել են այս տարբերակով, ոչ թե այս, no. Good, sail on the bay, sail անել, նավարկել այս bay-ում. So, hello, my name is Ray. I like to sail. Իրականում, եթե նոր ենք սկսում անգլերեն սովորել, հիմնականում ասում ենք to sail, բայց արագ խոսքի մեջ իրեն ուղղակի ասում ենք t. I like to sail, չենք ասում I like to sail, ասում ենք I like to sail. The next one, I sail on the bay. I sail on the bay. Good. And the next part. I like to sail on the bay on a hot day. I sail on the bay on a hot day in May. I don't like to sail on the bay in the rain. Do you want to sail with me? Այստեղ հիշում եք ունենք don't like, մի անգամ նշել էի, որ եթե ունենք այս տարբերակը t, շղթական, ասում է don't like, չեմ սիրում, սովորաբար այս t-ն չի լսվում, եթե խոսում ենք արագ, այսպիսով կարող եմ ասել I don't like to sail, I don't like, չեմ ասում I don't like, կարող եմ ասել, եթե դանդաղ խոսեմ, բայց եթե արագ եմ խոսում, հիմնականում այդ t-ն չի լսվում. So, I don't like to sail. Եվ ինչպես արդեն նշել էի, to sail մի քիչ ավելի դանդաղ է այս տարբերակը, նախընտրելի է ասել to sail. So, I don't like to sail on the bay in the rain. Ասում եմ, ես սիրում եմ նավարկել bay-ում, ծովածոցում, կարծում եմ հայերենում այդպես էր, on a hot day,
տաք օրը, մի տաք օր։ Օրերի հետ եւս օգտագործում ենք on a hot day, on a cold day, ու նաև շաբաթվա օրերի հետ, on Monday, on Tuesday, on Wednesday, բայց դրանց հետո կանդրադառնանք։ Ես նավարկում եմ ծովածոցում on the bay, on a hot day, մի տաք օր, մայիսին։ Ինչպես հիշում եք, նշել է, որ ամիսների հետ օգտագործում ենք in May, in June. I don't like to sail, ես չեմ սիրում նավարկել ծովածոցում in the rain, անձրևի տակ։ Ոչ թե անձրևի մեջ, այլ անձրևի տակ, in the rain. Do you want, դու ուզում ես, հարց է տալիս, դու ուզում ես նավարկել ինձ հետ։ Do you want to sail with me, դու ուզում ես նավարկել ինձ հետ։ Նախորդ unit-ում բացատրել էի, որ եթե ունենք դ տառը, իրենց հետո եկող այս ուն, պիտի կարդացվի երկար ու։ Բայց իրականում մարդիկ արտասանում են իրենց տարբեր ձևով, կարող են ասել duke, կարող են ասել duke, բայց եթե նայենք բառանային բացատրության, այսինքն պաշտոնական տարբերակին, ապա պիտի լինի duke կամ juke, ջ կամ դ։ Ես նախընտրում եմ ասել duke տարբերակով, որովհետև ավելի պարզ է հնչում, duke։ Հիմա փորձենք կարդալ։ I see duke, I see k. Ես տեսնում եմ duke-ին և k-ին։ They, նրանք, they sail in May, նրանք նավարկում են մայիս ամսին։ They sail in the bay, իրենք նավարկում են այս ծովածոցում։ In the sun and the rain, արևի տակ և անձրևի տակ։ Այսինքն թե արևի տակ, թե անձրևի տակ։ They sail in May, նրանք նավարկում են մայիսին։ I see K, I see Duke. Ես տեսնում եմ K-ին և տեսնում եմ Duke-ին։ They walk in June. Ինչպես հիշում եք, այստեղի լն չենք կարդում, so I walk in June, June, and then, yes, they walk the mule at 5 o'clock. Ինչպես հիշում եք, ժամերի դեպքում օգտագործում ենք at. Նրանք մյուլին տարել են զբոսանքի ժամը 5-ին։ Pull on the rope, hum a tune. Pull on the rope, այսպես բառանով քաշում է, hum a tune, ու ինչ-որ բան են երգում։ Տեսեք, այստեղ նոտաներ ունենք։ Քթի տակ են երգում։ And they walk in June, նրանք քայլում են հունիսին։ Պատմությունը հնարավոր է շատ հետաքրքիր չլինի, բայց ամեն դեպքում շատ լավն է այն հնչյունների համար, որը սովորել եք մի քանի րոպե առաջ. Now let's have a look at these images, these pictures, and understand what we are going to write. Պիտի սրանցից մեկը գրենք, ինչպես հասկանում եմ. So this one is a rope. What is your name? My name is O, so rope. Այստեղ ունենք bay, bay. This is a bay. Here we have rain. Հիշում եք սա բարի մեջ է գրվում, չենք կարող գրել սա, որովհետև սա գրվում է բարի վերջում։ Այստեղ ունենք, իրականում ունենք երկու տարբերակ, ունենք cute և ունենք cube, բայց քանի որ չենք կարող լսել, չգիտենք որ տարբերակն է։ Եվ ունենք pay, վճարել, pay։ Տեսեք, սա բարի վերջում է, դրա համար գրվում է y-ով, ոչ թե I-ով։ Եվ number 6, home, տուն, home, սա bone է, եթե սա b լիներ, սա լնը, ապա կգրեինք bone, բայց քանի որ ունենք h և m, ապա կլինի սա, home։ And number 7, mule, this is a mule. And number 8 is wait, wait. Բարի մեջ գրվում ենք այս տարբերակով, wait, սպասիր։ So here you have the game, you know how to play it, գիտեք ինչպես խաղալ դա, և փորձեք practice it, փորձեք պարապել, պրակտիկա անել։ Good, that's it for unit 4, see you in unit 5, bye.